Միտինգների Երևանյան հարթակների ցեռու Վանաձորում կարծիքները տարբեր են, ինչպես կհանգուցալուծվեն քաղաքական տարաձայնությունները, ոմանքի հաստատված են գործող իշխանությունների ուրիշները նրանց այլ ընտրանք չեն տեսնում։ 2018-ին Նիկոլ Փաշինյանին անվերապահ ձայն տված Լուիզան ասում է, 2.5 տարում իր բազմաթիվ սպասումներն այդպես էլ չարդարացան։ Կանգառում ավտոբուսի սպասող Սաթիկ Բալայանը հակադարձեց, իշխանության գալ ցանկացողները երկիրը կործանման կտանեն։ Ինձ թվում է, որ ես եկող անդիմությունը չի անի, այն ինչ որ առաջ արել է, ես պատկերացնում եմ, որ իրանք մի ճիշտ կանեն։ Չէ, ինքը այս ներկաները իրանք, ուղղակի երևի դրանարել այսօրին են։ Չէ, ինչ հույս ունեք, որ Քոչարյանը լավ քաղաքականություն։ Դե ընտրեք, բան չենք ասում, այսօր Նիկոլը հնեց մի ողմակի մեջ, հա, ոչինչ չի կարում անի, բայց նրանց վրա հույս դնելն էլ։ Սես թե նենց Նիկոլը արդեն իր հարգանքը մեր բոլոր երկրների հանդեպ կորցրել է, ինքը չի կարող ինչ-որ մի նոր բան անի։ Մենք էլ ենք հասկանում, որ մենք հնեց մի բանի մեջ ենք ընկած, որ ելքը չենք գտնում, անհույս վիճակում ենք, բայց այն, որ հույսներս դնենք այդ մեր 30 տարվա այդ մեր ղեկավարներին, դա բացառվում է, ավելի վատը պետք է լինի, ավելի վատը։ Երիտասարդները հիմնականում հրաժարվում էին պատասխանել մեր հարցերին, ավելի տարեցները շեշտում, հոգնել են ցույցերից, չեն մասնակցում մայրաքաղաքում տեղի ունեցող իրադարձություններին, շատերի համոզմամբ դա տարկ աթոռակռիվ է։ Կարապն ուղեց գետինը թող չանեն, թող որ ամեքը իրան են քաշում։ Մենակ ես ենք կարամ ասեմ, եթե ստամոքսա ցավերը բուժվի, կլուծվի։ Որ չուտ են։ Վանաձորում քիչ չեն Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները, ասում են, գոնե առայժմ նրա հրաժարականը տեղին չէ։ Շատերը երկրի գործող ղեկավարին վերջին պատերազմում պարտվելու միակ մեղավորը չեն համարում։ Մյուսները մատնացույց են անում վերակառուցված ավտոճանապարհները, ավելացված թոշակներն ու աշխատավարձերը, ուրիշները թե ընդդիմության հավանական թեկնածուներն իրենց սրտով չեն։ Տղյակները, որ Սերժ Սարգսյանը, Քոչարյանը սարքում էին, պետքի չեն տալի այդ զենքն առնեն, որ մեր պատերազմի վախտը չպարտվեի։ Խիչ լափելու գրաղել է սա։ Հիմա խառը իրավիճակ է ստեղծվել Հայաստանում։ Ո՞վ խառնեց։ Ո՞վ խառնեց։ Ես եմ խառնե։ Քոչարյանի ու Սերժի միշտ ասպարեզի չհանեն, դրանց հարցը լուծ են կներես։ Երկիրը չի դզվելու։ Հիմա պատերազմի պարտությունը հներից է գալի։ Նիկոլը մեղավոր չի։ Իրան կարեթ են հներն անեն էլ։ Բայց նա ոչ էլ կանգնեցնեն ժամանակին։ Կգներ Ծառուկյանին կասեիր, այդ միլիոնները, որ ծախսում ես, յանի ժամ ես շինը, տոպրակով մակարոն ես տալի, այդ փողին կտաներ, մի հատ լավ ռակետ կառնեիր, ռակետը Բաքուն կջնջեր, այնտեղ կհաղթեին։ Թեկուզ Փաշինյանի եթե հանեն էլ հարմար թեկնածու չկա այնտեղ, որ ինչ-որ մեկին տանել իրա տեղը։ Մի պարզ բան մտածեն, որ ընչի ժողովրդը բացարձակ այդքան բանն էլ եղավ, Սոտկի Փաշինյանի կողմին է, որովհետև թող իմանան, որ միշտ էլ մարդիկ ատել են անօրինական հարուստ մարդկանց։ Ժողովրդից մեկն էլ դուք եք, ինչ եք ուզում դուք։ Ուզում ենք Փաշինյանը հեռանա։ Հասավ ու գնա։ Ցույցանողները անցյալ չունեն։ Իսկ եթե անցյալ չունեն, ուրեմն նրանց ամեն ինչը վերջացված է։ Լավ կլինի այդ 17 կուսակցությունները չխառնվեն, չխանգարեն եւ միտինգների թարգ տան, այս վիճակից մենակ մեկ այդ կարանք այդ բանով դուրս գանք։ Ուրիշ ոչ մի բանով։ Թող այն մարդը աշխատի, մենք էլ ինչքան կարանք կօգնենք։ Մեր աշխատանքով, մեր տնտեսությունը զարգացնենք եւ այլն եւ այլն։ Ուրիշները կերան, ինքը պատասխան նստացավ։ Բայց թե մարդը չէր կարա, որ ոտի կայնացներ այդ քանդված երկիրը։ 72-ամյա զրուցակիցս, որ չցանկացավ ներկայանալ, ասաց երկրաշարժից ավերված սպիտակ քաղաքի բնակիչ է, իր բազմանդամ ընտանիքով 32 տարի երկաթե տնակում է ապրել, միայն անցած տարի Փաշինյանի օրոք հետուն ստացել պետությունից, թեև կորցրած 3 սենյականոցի փոխարեն 1 սենյակ է ստացել, ասում է, երբևէ տուն ստանալու հույսը վաղուց կորցրել էր։ Նոր ուզում ենք, որ ոտի կանգնենք, թե բանակով, թե մեր նորին կզգմելի, որ իշտ իլի Հայաստանը, նորից կործանվեցինք, նորից գնացինք կործանման եզրը, որով հետև
մեր հայերն իրար բռնած չեն, քան ցույցի ա դուս գալի, թող ասի Փաշինյան, արի տենանք ինչ ենք անում, ոնց անենք, որ մեր սխալը ճշտենք, ոչ թե դուս գա ցույցի, իսկ իրա տղեն հրե, ես ինչ ավտոչերակշեմ, իսկ իմ թրջված յետիմ երկու ուրեխս գնացին, վիրավորվեցին եկան, ում ինչ պետք է նա։ Անգամ այդ պատերազմը ձեր իմ երեխեքը Ղարաբաղից են փախել եկել, 23 տարի գնացին տուն ու տեղ դրեցին, եկան սոր մի սենյակիս վրա նստեցին այդ 7 շունչը, ինչ խոսամ։ Ոչ, այն որ կերել պրծել էին, նրանք են մեղավոր։ Հերմինե Մելքոնյանը դեռ տուն չի ստացել, տնակում է ապրում Վանաձորում։ 32 տարի է տնակում ենք ապրում, ոչ մի բան չեն արել, մեր մարդը եկել ասում է կհանեմ, տուն կտամ, ես կանեմ, գիտենք որ դա մի բան կանի, բայց նրանք ինչ չեն արել մինչև ունի, մենք նրանց չենք ուզում, ոչ մեկի։ Հլա հետ հրապարակում կանգնած մեկին ասա դու վիշտ ունես քո սրտում։ Եթե նա վիշտ ունենար, դժվար թե դուրս գար հրապարակ։ Կասկածում եմ նման մարդիկ, որ վիշտ ունեցող, որ թե կորուզ մայր կամ հարազատ կորցրած ինչ-որ մեկը գնա հրապարակը նման ձևով իրան պահի։ Չնայած թե իշխանության և թե ընդդիմության ներկայացուցիչները հաճախ ժողովրդի անունից են հանդես գալիս ու իրենց պայքարը համարում հանուն ժողովրդի, բայց վանաձորցիներից ոմանք ասում են, ժողովուրդը որոշումներին այս անգամ էլ չի մասնակցում։ Ես ինքս որ չեմ կարա ոչինչ անեմ իմ ուժերով, չեմ ուզում ոչ մի բան մեկնաբանեմ։ Ինչու քաղաքական բոլոր կողմերը ասում են ժողովուրդը պիտի որոշի ի վերջո ինչ անենք, ինչ չանենք։ Ոչ մի ժողովուրդ էլ չի որոշում, որոշողը հենց իրանք են, որոշող չկա ժողովրդի մեջ, ով ա լսում ես։